Ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների կարգավիճակը դարձրել են մուրացկանի կարգավիճակ։ Մի քանի հզոր կառույցներ, եթե կարելի է հզոր ասել, մի քանի հզոր կառույցներ ամեն դեպքում քաղաքական դաշտի վերցնում են մեկական ներկայացուցիչ ազգային փոքրամասնություններից։ Ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները սկսում են պայքարել, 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 ամեն ինչ անում են եւ վերջում էս էլ մուրացկանի նման ձեռքը պարզած սպասում են, թե արդյոք ընտրություններից հետո նրանք կգնան ազգային ժողով, թե դարձյալ մի 5 տարի կսպասեն իրենց այդ տարբեր գործողությունների, ով որտեղ աշխատել է։ Այս էլ Իսայանը լրացուցիչ ընտրացուցակով ազգային ժողովի ընտրություններին չի մասնակցի։ Միակ առաջարկը, նու առաջարկը, որը կլինի, դա համամասնական ցուցակով եւ անցողիկ շեմով։ Հակառակ դեպքում չեմ մասնակցի։